ելույթներով համեցեք բան կարապետ։ Պարոն Ֆարմանյան, որպեսզի ճիշտ բանանեմ, FH ընկերությունը հիմնադրվել է 19 թվականին։ Ոչ, պարոն Կարապետյան, FH ընկերությունը նույն Arching Brock ընկերությունն է, որը հիմնադրվել է 1998 թվականին։ Հասկաց։ Շատ լավ, շատ կարևոր հարց, որ կուզենայի անդրադառնալ եւ ինչպես եք տեսնում այդ հարցի լուծումը։ Հայաստանում հարկային առումով որ նայում ենք, շրջանառության հարկը, այսինքն փոքր բիզնեսը, որը մեր բիզնեսի ամենամեծ հատվածն է, գրեթե բիզնեսի 70%-ը համարվում են փոքր բիզնես, վճարում է շատ փոքր մասնաբաժնով հարկ, ընդհանրապես հարկերի 2.7%-ը։ Եվ վերջի 2 տարի առաջ հարկը կրկնապատկվել է 5-ից 10%, որի արդյունքում շատ ընկերություններ փակվել են։ Ինչպես եք տեսնում այն օրենսդրական նախագծի ձեռնարկմանը, որով մենք հնարավորություն կունենանք զրոացնել փոքր բիզնեսի հարկերը, այսինքն 2.7% հարկային եկամուտներից հրաժարվելու դեպքում ստեղծենք հազարավոր, տասնյակ հազարավոր նոր աշխատատեղեր եւ հնարավորություն տանք փոքր բիզնեսին դառնալ միջին եւ դրանից հետո նոր հարկեր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Կարապետյան, դա մեր նախընտրական լավագույն ծրագրերից մեկն է եղել եւ ես պետք է խնդրեմ, որ մենք նախաձեռնությամբ հանդես գանք հենց այդ օրենքը դնենք շրջանառության մեջ, օրենքի նախագիծը։ Ուրեմն այո, շատ ճիշտ նկատեցիք, որ մեր պետական բյուջեի մեջ դա ընդամենը 2.7% է զբաղեցնում, այսինքն շրջանառության հարկի գումարը, ընդհանուր մուտքերի մեջ 2.7%-ն է եւ շատ հանգիստ կարելի է ուղղակի այդ գումարը չգանձել, խթանելով, լուծելով սոցիալական խնդիր մեր երկրում։ Շրջանառության հարկի միջոցով, այսինքն դրույքաչափի ցածրացման կամ զրոյացման միջոցով մենք ավելի շուտ լուծում ենք ոչ թե ֆիսկալ խնդիր, այլ սոցիալական խնդիր առաջին հերթին, եւ ցավոք սրտի 25 թվականի հունվարի 1-ից փոփոխվեց այդ մասը եւ շատ ու շատ ընկերություններ փակվեցին։ Մինչև 4000 ընկերություններ փակվել են Հայաստանի Հանրապետությունում, զուտ նրա համար, սիրելի ժողովուրդ, որ մարդը վճարում էր ամսական դիցուկ 200,000 դրամ եւ այդ թիվը դարձավ 400,000 դրամ, որը էական նշանակություն ուներ իր գործունեության համար։ Ռիսկեր կան, բնականաբար դա մասնագիտական քննարկման խնդիր է, բայց այո կան հնարավորություններ եւ այդ օրինագիծը կարծում եմ մենք դնենք շրջանառության մեջ պարտադիր։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Ֆարմանյան, կարծում եմ սա առանցքային նշանակություն ունի մեր երկրում փոքր բիզնեսի, միջին բիզնեսի նաև ձևավորման համար եւ կարծում եմ մեր ազգային ժողովի 3 խմբակցությունների գործընկերների հետ կարիք կլինի քննարկել այս հարցը։ Շնորհակալություն։ Այո։ Ընդմիջում 1 ժամ